Նախորդ տարվա սեպտեմբերին հայտարարեցիք, կոչ արեցիք բնակիչներին ապաշրջափակել ճանապարհը, սակայն նրանք չհետևեցին ձեր կոչին։ Այսօր Լիդիան Արմենյան չի կարող մուտք գործել այդ տարածք։ Ձեր կարծիքով սա մեր երկրի համար կարող է որևէ իրավական խնդիրներ առաջացնել, և կառավարությունը սրա հետ կապված որևէ խնդիր կոնկրետ գիտի, որի մասին չի բարձրաձայնում։ Շնորհակալ եմ։ Ոչ, կառավարությունը որևէ խնդիր չգիտի, որ չի բարձրաձայնում, իրավական խնդիրներ կարող է ունենալ, որտեվ ենթադրում եմ Լիդիանը արբիտրաժ կդիմի, և ես այսօր եմ կոչ անում բացել ճանապարհը, և համարում եմ մեր սիրելի հայրենակիցների գործողությունները ոչ տրամաբանական, որովհետև իրենց պատճառով է, որ հարցը մտել է փակուղի և դուրս չի գալիս։ Չի լուծվելու այդ հարցը որևէ սցենարով, քանի դեռ այդ ճանապարհը փակված է։ Չի լուծվելու դա։ Այսինքն, ինքը նույն ստատուս քվոյի վրա մնալու է, ինչ որ 2018 թվականին։ Ոչ այն կողմ, ոչ այս կողմ։ Հիմա ես, օրինակ, ինչ եմ մտածում ամուսարի հարցի մասին։ Օրինակ, ես շահագրգռություն ունեմ, որ ամուսարի հանքը շահագործվի։ Եվ այո, և ոչ։ Ես շահագրգռություն ունեմ, որ ամուսարի հանքը շահագործվի, որովհետև նախկինում ասել եմ, դա կապված է Հայաստանի անվտանգային միջավայրի հետ։ Օրինակ, եթե ամուսարի հանքը շահագործվեր, այս տարի մենք կունենայինք ոչ թե 7.5 և ավել, այլ և հետագայում էլ, այլ շատ ավելի մեծ տնտեսական աճ, հազարավոր աշխատատեղեր և այլն և այլն։ Բայց մյուս կողմից ես ոչ մի պարագայում չեմ համաձայնվի, որ ամուսարի հանքը շահագործվի ի վնաս Հայաստանի և կոնկրետ Ջերմուկի և հարակից գյուղերի բնակիչների առողջության և Հայաստանի բնապահպանությանը անվերականգնելի վնասներ հասնելու հաշվին։ Ինչ եմ ասում անվերականգնելի, որտեղ հիմա, որ դուք Երևանից եկել եք այստեղ, բնապահպանությանը վնաս եք հասցրել, որտեղ եկել եք մենք բոլորս, որտեղ եկել ենք մեքենայով, որը վտանգավոր արտանետումներ է թողարկում։ Նաև մեզ էինք վնաս հասցնում ճանապարհին։ Շատ ուրախ եմ, որ համեն դեպս այնպեսին ա եղել, որ ժպտալով եք ասում դա։ Շատ լավ։ Բայց ոչ մի պարագայում թույլ չեմ տա, որ այդ ի հաշիվ մեր բնապահպանությանը հասրած անդառնալի վնասների աշխատի։ Հիմա, քանի որ այնտեղ ճանապարհը փակված է, մենք չենք կարողանում գալ եզրակայության, հիմա դա անդառնալի վնասներ պարունակող է, թե ոչ։ Եվ ես հարց ես վիճակում մնալու ենքան ժամանակ, քանի դեռ ես համարում եմ այդ գործողությունները չտրամաբանված, անհարգալից, և համարում եմ, որ այդ գործողությունները չեն բխում Հայաստանի Հանրապետության շահերից։ Եվ էլի ասել եմ, նախկինում էլ են եղել կասկածներ, հիմա էլ կան կասկածներ, որ նաև այդ իրավիճակում շահագրգիռ են որոշ շրջանակներ, ովքեր ամեն ինչ անում են, որպեսզի բորսայում բաներ տեղի ունենան, որպեսզի իրենք ձեռք բերեն այնտեղ գոյություն ունեցող բաժնետոմսերը, բայց իրենց էլ երազախապություն է սպասվում, որովհետև մենք այդպիսի զարգացումներ և այդպիսի մանր պրոցեսներ թույլ չենք տալու։ Եթե կպարզվի այդպիսի բան, կպատասխանատվության, ամենակոշտ պատասխանատվության կենթարկվեն բոլոր ներգրավված անձինք։ Հաջորդը Սարգսյան։